Բարև ձեզ բարեկամներ, դե ինչպես ասում են լինել թե չլինել ծրագիրը ձեզ հրավիրում է դիտելու հերթական մեր եթերը։ Պիտի ասեմ, որ այսօր իսկապես բացառիկ հյուր ունենք մեր տաղավարում։ Հայկական սպորտային ժուրնալիստիկայի լեգենդներից մեկը, սպորտային մեկնաբան, մարդ, որի անվան հետ են կապված հատկապես մեր մեծ հաղթանակներից շատերը։ Ով է այդ անձնավորությունը։ Դիտենք Ստելա Պետրոսյանի պատրաստած հաղորդումը իմ գործընկերոջ մասին։ Կյանքը հաճախ մեզ առաջադրում է ամենահին հարցերից մեկը՝ լինել թե չլինել, բայց կան մարդիկ, որոնց դեպքում այդ հարցը կարծես այլ կերպ է հնչում։ Հայկական սպորտային հեռուստատեսության պատմության մեջ կան անուններ, որոնց ձայնը տարիներ շարունակ ուղեկցել է հազարավոր երկրպագուների։ Այդ ձայներից մեկը պատկանում է սպորտային մեկնաբան Սուրեն Բաղդասարյանին։ Մարզադաշտի աղմուկը, գնդակի հարվածը, հաղթանակի ակնթարթը եւ այդ ամենի հետ մեկնաբանի ձայնը, որը պատմում է խաղը։ Այդ ձայնը շատերի համար տարիներ շարունակ նույնն էր՝ հուզված, անկեղծ, երբեմն լարված, բայց միշտ կենդանի։ Շատերը մինչև այսօր հիշում են այն պահերը, երբ հեռուստացույցի առաջ նստած ընտանիքներով սպասում էին հերթական խաղին։ Մրցումը սկսվում էր եւ մի քանի վայրկյան անց լսվում էր ծանոթ ձայնը։ Այդ ձայնը կարծես միավորում էր հազարավոր մարդկանց, նույն հույզերի մեջ։ Սուրեն Բաղդասարյանը երկար տարիներ եղել է հայկական սպորտային լրագրության եւ հեռուստամեկնաբանության ճանաչված դեմքերից մեկը։ Նրա մեկնաբանությունները առանձնանում էին հստակությամբ, խաղի նկատմամբ սիրով եւ սպորտային մշակույթի նկատմամբ հարգանքով։ Եվ քանի դեռ կա հիշողությունը, Սուրեն Բաղդասարյանի ձայնը նույնպես շարունակելու է ապրել։ Նրա համար յուրաքանչյուր խաղ պատմություն էր, իսկ յուրաքանչյուր հաղթանակ մի ամբողջ ժողովրդի ուրախություն։ Լինել թե չլինել հարցը հաճախ հնչում է մարդու կյանքի մասին խոսելիս, բայց կան մարդիկ, որոնց դեպքում պատասխանը պարզ է։ Քանի դեռ հիշում ենք նրանց ձայնը, նրանց խոսքը, նրանց թողած հետքը, նրանք շարունակում են լինել։ Եվ այսօր, հիշելով Սուրեն Բաղդասարյանին, մենք եւս մեկ անգամ համոզվում ենք, որ մարդու ներկայությունը երբեմն չափվում է ոչ թե ժամանակով, այլ հիշողությամբ։ Լինել թե չլինել։ Դե իհարկե դուք անմիջապես ճանաչեցիք մեր լեգենդար զրուցակցին Սուրեն Բաղդասարյանին, ֆուտբոլ շաբաթաթերթի հիմնադիր նախագահին։ Սուրեն, նախ եմ քեզ հյուրընկալելու մեր տաղավարում, ինչպես ես։ Ոչինչ, ես շնորհակալ եմ, որ հրավիրել եք, ես էլ դու էլ եղել ենք ակունքներում ենք։ Կարելի ասել, ես չեմ ուզում գլուխ գովել, բայց փաստորեն մենք մի այնպիսի ժամանակաշրջանում ենք մեջտեղ եկել, որ Հայաստանում սպորտը ուղղակի բուռն վերելք էր ապրում։ Եվ հատկապես 70-80-ական թվականներին բոլորներ գիտեն, մեր սպորտի հիմնական հաջողությունները գրանցվել են այդ տարիներին եւ մենք ենք բախտ ունեցել ներկայացնելու այդ իրադարձությունները։ Ես իհարկե միշտ մեծ հաճույքով եմ հիշում այդ տարիները, երբ ես եկա հեռուստատեսություն, երիտասարդ տղա է, դու արդեն 2 տարուց ավելի եթերում էիր, աշխատում էիր, դու փաստորեն դարձար իմ առաջին ուսուցիչներից մեկը եւ ես դրա համար քեզ շնորհակալ եմ, որտեւ երբ դու քու դիմաց ունես մարդ, որը ճիշտ ճանապարհ է անցնում, ուզում ես դու անպայման այդ ճանապարհը անցնել, որտեւ արահետը բացված է, պետք է գնալ։ Իհարկե, միանգամայն ճիշտ է, 70-80-ական թվականները հայկական սպորտի վերելքի տարիներն էին։ Ինչ աստղեր կային։ Ես հիշում եմ քեզ հետ մենք եղել ենք միջազգային տարբեր մրցաշարերում, օլիմպիական խաղերում, էլ Միացյալ Նահանգներում, էլ եվրոպական տարբեր երկրներում եւ ամենուր ապրել ենք միայն մի այսպիսի սպասումով հայ մարզիկների հաջողությամբ, որտեղ դա մեր հաջողությունն է, մեր ինչպես ասում են ձեռքբերումը, եւ ես իսկապես շնորհակալ եմ, որ այդ տարիներին աշխատել եմ քեզ հետ քո կողքին եւ ամենակարևորը իմ որպես ավագ ընկերոջ շատ բան ընդօրինակել, շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ, դու էլ շատ նախաձեռնող ես քո էությամբ, ես էլ եմ նախաձեռնող ու մենք շատ հաղորդումներ մեջտեղ ենք բերել։ Ուղղակի իմ բախտը բերել է, ես ուղղակի երբեմն մտածում եմ, սա Աստծո նախախնամությունն է, որովհետև ես բազմից եմ ասել 71-ին ես սկսեցի, կարծեմ դու 75-ին մեջտեղ եկար, արդեն նկարահանում էիր բան, 73-ից սկսեցի նկարահանումները։ Ուղղակի ուզում եմ ասել նորից կրկնեմ 71-ին ես որ սկսեցի ու Արարատը 71-ին դարձավ
արծաթե մեդալակիր ու ես գրեթե կես տարում 72-ի հունվարին էլ գիտես Լևոն Դանիելյանը մահացավ իրեն փոխարինեցի, որը կուրքեր իմ կուրքն էր ինքը, ես էլ էի իրեն պաշտում, ինքը հատկապես ռադիո ռեպորտաժը արվեստի էր վերածել ու ժողովրդի իրեն պաշտում էր, ցավոք սրտի շուտ կյանքին հրաժեշտ տվեց 42 տարեկան էր, մտքովս անգամ չէր անցնում, որ ես բախտ կունենամ փոխարինելու իմ կուրքին ու այնպես ստացվեց, ես էլ որ սկսեցի պաստորեն Արարատը սկսեց վերել կապրելը ու դա նպաստեց, որ ես ամրապնդվեմ, որովհետև ինքդ լավ գիտես, համարյա բոլորը ուզում էին մեկնաբան դառնալ, մեկնաբան, եթե մեկնաբան ես դու, սպորտն էլ լսարանդ էլ մեծ է, անմիջապես դու հանրային այսպես ճանաչում ես ստանում եւ ես գրեթե կես տարի հետո արդեն շատ մեծ հեղինակություն ունեի, ընդ որում ես գիտեմ դու ավելի շուտ ես մեքենա ունեցել, ես ուշ եմ մեքենա գնել, չնայած երկուս էլ ռադիո հեռուստատեսության փողերը մենակ մենք էինք աշխատում որպես արտաքին թղթակիցներ, չէի համարձակվում տրանսպորտ նստեի, ես որ բարձրանում էի տրամվայ, տրոլեյբուս, մամուլի ասուլիս էր սկսվում, բայց ես էլ բնավորությամբ այնպիսին էի, որ որևէ մեկին օրվա ընթացքում նույն հարցը մի 10 հոգի, 100 հոգի ինձ տալիս էին, ասինքն օրվա հրատապետ հարցերը ու անընդհատ այդպես սկսվեց մեր հետաքրքիր կյանքը, մենք երկուսով էլ միասին ենք սկսել այնպես որ։ Չէ, շատ հետաքրքիր ճանապարհ անցանք եւ փառք Աստծո, որ այն տարիներին էլ Հայաստանը կարծես մի ուրիշ երկիր էր, այսօր երբ հեռվից նայում ես, մենք փաստորեն անցանք մի ժամանակահատված, որի մասին այսօր միայն երազում ենք։ Ես ասեմ, Համլետ, ինձ թվում է մեր սպորտին նաեւ մեծ զարկ տվեց Արարատի այդ հաջողությունը, որովհետև բոլոր դեպքերում այո մենք օլիմպիական չեմպիոններ ենք ունեցել, մեր աշխարհի չեմպիոն, երևի Եվրոպայի չեմպիոն, բայց միևնույն է ֆուտբոլը ամենամասսայական մարզաձևն է։ Ես հիշում եմ Մոսկվայից գալիս է Երևան, մեր չեմպիոններն էին օդանավակայանում եւ ֆուտբոլիստները այնպես էր ստացվել։ Ֆուտբոլիստներին բոլորին դեմքով ճանաչում էին, բայց աշխարհի չեմպիոններին բարի չէին ճանաչում եւ նախանձում էին ինձ մոտենում էին ու ասում էին չենք հասկանում մենք աշխարհի չեմպիոն եք, ես էլ ասում եմ այդ մենք կապ չունենք, բայց մի մոռացիր այդ բացը մենք էս հետո լրացնում էինք, հրավիրում էինք ստուդիա, նրանց ներկայացնում էինք աշխարհի չեմպիոններին, օլիմպիադա։ Բազմաթիվ հաղորդումներ մեջտեղ բերեցիք եւ դու եւ ես, էլ լրաբերի սպորտը, ռադիոյի վերջին լուրեր, էլ սպորտային համար, էլ բասկետբոլը ես մեջտեղ բերեցի Դինամո մարզադահլիճում հախատիսը, որ ելույթ էր ունենում, որը խորհրդային միության գավաթակիր էր դարձել, բացի այդ հատիս հրավիրել էին Ռուսաստանից Եվրոպայի չեմպիոն Ալեքսանդրովան կար խաղում էր, դա մի մշակույթ էր, թե ինչ էր կատարվում ուղղակի այդպես։ Մենք երջանիկ էինք եւ սպորտասեր հասարակությանը դարձրեցինք երջանիկ։ Եվ մարդիկ վայելում էին կյանքը ամենակարևորը։ Ես չգիտեմ դու հիշում ես թե չէ, շատերը կարծում են թե Արարատը որ չեմպիոն դարձավ դա Դեմիրճյանի ժամանակ էր, բայց ես որ 71-ին սկսեցի, դեռ Քոչինյանն էր հանրապետության ղեկավարը ու իր փեսան էլ նույնպես ֆուտբոլի մեծ սիրահար էր, ինքը Արարատում աշխատել էր որպես բժիշկ ու ինքն էլ մենք միասին գնում էինք այդ արտագնախաղերին եւ ասեմ որ բոլոր հարցերը լուծում էին Քոչինյանի մակարդակով, որովհետեւ ինքը ես ստույգ գիտեմ 74 թվականի սեպտեմբերին է Դեմիրճյանը իրեն փոխարինել եւ փաստորեն 71-ից 71, 72, 3, 4 ես ինչ սկսել եմ հաղորդելը փաստորեն Արարատի հարցերը ամեն խաղից առաջ Համխի նախագահ Թարջումանյան կար, ես չգիտեմ դու հիշում ես թե չէ։ Թարջումանյանը գալիս է։ Հարցազրույց եմ արել հետ։ Արագորեն ուրեմն ձորախբյուրը կառուցեցին, եթե հիշում ես, եւ Արարատը խաղերից առաջ այնտեղ էր նախապատրաստվում եւ բաները ուստանովկա են ասում, այդ առաջադրանքները որ տալիս էին, ձորախբյուրում էր լինում, ես էլ գնում էի, Թարջումանյանը պարտադիր գալիս էր եւ պարտադիր խոսակցություն էր գնում, որ խոհանոցում ես լինում, ես գիտեմ որ դու ես եղել ու շատ բաների քաջատեղյակ ես,
Պարտադիր պարգևատրության մասին խոսքեր գնում, որովհետև ժամանակ ցավոք սրտի իրենց աշխատավարձը ինչ իրենք համխույն աշխատանք ընկերությունում էին ձևակերպած, առավելագույնը ստանում էին 150-120 ռուբլի, բայց դե բոլոր դեպքերում, որ Քոչինյանը արդեն ինքն էր վերևից ղեկավարում ու Արարատը այդպես սկսեց խաղալը, ամեն ինչ արեց, ամեն ինչ օգնեց, Թարջումանյանը գալիս էր, որպես համխոյի նախագահ, ամեն խաղի համար մաներ խոստանում, պարգևատրություն էր խոստանում, որ տղաները նվիրված կարժանի պարգևատրումներ էին, տղաները աշխատում էին, ինքդ լավ գիտես, ժողովուրդը ոնց էր ընդունում, շրջաններում անընդհատ մանավանդ Արարատը, որ չեմպիոն ու գավաթակիր դարձավ, աննկարագրել է։ Գիտես, ֆուտբոլային բումը ճիշտ ես ասում, սկսեց 70-ականներից, մեկին երբ արծաթ էր, դա արդեն փառքի գագաթնակետ էր, բայց ես երբ 73 թվականին եկա Լրաբեր Իմեջալուց Լրաբերի սպորտի բլոկը ես եմ մեջտեղ բերել։ Հասկանալ է, երբ որ եկա Լրաբեր, ինձ հանձնարարեցին այդ ժամանակ դուր էր մրցաշրջան 73-ը սկսվել, ասեցի գնա մի հատ 10 րոպեանոց ռեպորտաժ սարքի Լրաբերի վերջին լուրերի համար հերթական խաղից առաջ, իսկ հերթական խաղը Կիևի Դինամոն էր առաջի ամենապատասխանատու խաղերից մեկն էր, լավ հիշում եմ Սուրեն, Համխի մոտից ավտոբուսով գնում էինք Զորախբյուր, չէ՞, Տիշես, եւ ինձ ասեցին այսպես մինչ այդ առիթ է ունեցել փոքրիկ հարցազրույց երեկոյան Երևանի համար Հովանես Զանազանյանի հետ անել եւ զանգեցի Զանազանյանին, ասեցի Հովան, որտեղից եք գնում, ինքը բացատրեց, եկա ավտոբուսի մոտ կանգնեցի, ասեց կսպասես մի մտի ավտոբուս, Նիկիտա Պավլովիչը կգան ու Սիմոնյանը եկավ, մոտեցած ներկայացա, ասեցի Լրաբերից թղթակիցն եմ, հանձնարարել են հաղորդում ամեն ռեպորտաժ, ասեց լսի, առաջին անգամն ես, ասեցի այո, ասեց նստի ավտոբուս, բայց եթե վաղվա խաղը մենք պարտվենք, էլ չերևաս։ Շիված մնացի, պարկասով մյուս օրը հաղթեցի։ 73 թվին առաջի խաղը Կիևի Դինամոն։ Դե եմ ասում, 3-1 հաղթեցինք։ Ես էի հաղորդում, գիտեմ։ Հա, դե ես այդ ժամանակ չէի հաղորդում, ես ընդ որում ներօրտամային հաղթանակ տարան, այդ ինչ էր կատարվում։ Դու պատկերացնում ես։ Բայց ես կներես, դու հիշում ես երկրորդ խաղը, որ Զարյային ընդունեցին մերոնք, ռեկորդ սահմանվեց, Զարյան չեմպիոնի կարգավիճակով եկավ, մենք էլ Կիևին հաղթել էինք ու ոգևորությունը անսահման էր, Կիևի այն ժամանակ ոնց էր, թիմերը որ գալիս էին Թիֆլիս եւ Երևան իրար հետևից, որ լրացուցիչ ճանապարհ չանցնեն, կամ Երևան էին գալիս, հետո Թիֆլիս էին գնում։ Զարյան եկել էր որպես չեմպիոն բանում, Թիֆլիսում Դինամոյի հետ խաղացել էր 0-0, հետո եկել էր Երևան, մենք էլ Կիևին հաղթել էինք ու չեմպիոնը եկել է։ Ու պատկերացնում ես, ես լավ հիշում եմ դե ինչքան հանդիսական կար Հրազդան ստադիոնում, իսկ 100,000 կար, որովհետև ժամանակ առանձին նստարաններ չկային, նեղարա, հայկական տարբերակ էր, քիփ նստում էին ու 100,000 պարտադիր լիք, 100,000 էլ դուրսն էր, ես հիշում եմ, այն ժամանակ դեռ աշխատում է էներգետիկայի բնագավառում, էներգետիկայի փոխնախարարը ինքը ֆուտբոլասեր չէր, բայց Արարատը որ սկսել էր այդպես ելույթներ ունենալ, մանավանդ այդ մեծ աժիոտաժ էր այդ խաղի հետ կապված, ասեց Սուրեն կարող ես ինձ համար տոմս բերես, ուրեմն տոմս եմ առել իր համար, բայց եկել է բախտ չի ունեցել, երբեք չի եղել Հրազդան ստադիոնում, բախտ չի ունեցել, որ մտնի Հրազդան ստադիոն ու նայի, հետո հաջորդ օրը ինձ տեսավ շատ զայրացած էր, չհասցրեցել գնա տուն, որ գոնե հեռուստատեսությամբ նայի, ասեց վերջել ես ֆուտբոլ չեմ գալու։ Ոտկա խերով չէր։ Սուրեն, ինչ որ է, տես, այնքան հուշեր կան։ Այո, այնքան մանրուքներ են մեզ համար, բայց դրանք անկրկնելի հուշեր են։ Բայց այնուամենայնիվ մրցաշրջան 73-ում կար մի խաղ, որը քեզ համար նույնպես ամենան էր։ Հասկացար, խոսքս Խորհրդային Միության գավաթի եզրափակիչի մասին է։ Մենք հիմա դիտում ենք մի հատված այդ հանդիպումից, լսում ենք այն լեգենդար ձայնը, որը Իլուր Աշխարհի հայկական ռադիոյի Սփյուռքին ասաց, որ Արարատը դարձել է Սովետական Միության գավաթակիր։ Դիտենք, վերադառնանք տաղավար։ Խնդրեմ,
Դինամոյական հաշվով 61-րդ րոպեին 11 մետրանոց հարվածով գոլը խփեց թիմի ավակ Կոլոտովը։ Կավալենկո երկար փոխանցում առաջ, Տուգանային հրապարակում է լավ հնարավորություն է ստեղծել։ Արվատի դիտարկանը գոլ։ Արարատիների վերջին պահին հաջողվում է հավասարեցնել խաղի հաշիվը։ Պայքարը շարունակվում է։ Խաղի հիմնական ժամանակի ավարտին մնացել է ընդամենը 1 րոպե եւ հաշիվը հավասարեցնում է Լևոն Իշտոյանը 1-1։ Հարվածով գնդակը հապոխվել է Դինամոյի դաշտը, Անդրեասյան լավ փոխանցում էր, Ղազարյան, սա արդեն հիանալի է, Իշտոյան, նա Տուգանային հրապարակում է, Հարվածի դիտարկանը գոլ։ Իշտոյանի հարվածից հետո երկրորդ անգամ գնդակը հայտնվում է Դինամոյի դարպասում, Իշտոյանը ստանալով գնդակը Տուգանային հրապարակի կենտրոնական մասում ընթացքից ձախ ոտքով գնդակը ուղարկում է Դինամոյի դարպասից վեր։ Դինամոյի դարպասապահ Սամախինը 1 րոպեից ավելի է չի բարձրանում գետնից։ Հաշիվն է 2-1, առջևում են Արարատի ֆուտբոլիստները։ Դժվար է ասել, թե ինչով կվարտի խաղը, բայց բոլոր դեպքերում կարելի է վստահորեն ասել, որ խաղի հերոսն է Լևոն Իշտոյանը։ Եվ այստեղ հետևում է միջազգային կարգի մրցավար Պավել Կազակովի Կուլոսիկայինը, Երևանի Արարատը առաջին անգամ հայրենական ֆուտբոլի պատմության մեջ նվաճում է հյուրեղապակյա գավաթը։ Իսկ ովքեր են, որ անմահացրին իրենց անունները մեր հայրենական ֆուտբոլի տարեգրությունում եւ միևնույն ժամանակ մտան հայկական ֆուտբոլի անթոլոգիայ։ Ահա նրանք՝ դարպասապահ Ալյոշա Աբրամյան, Ստանասար Գևորգյան, Արմեն Սարգսյան, Ալեքսանդր Կավալենկո, Շորայր Մետրոսյան, Արկադի Անդրեասյան, Սերգեյ Բոնդարենկո, Լևոն Իշտոյան, Էդուարդ Մարկարով, Հովհաննես Զանազանյան, Նազար Պետրոսյան, Սերգեյ Պողոսյան, Նիկոլայ Ղազարյան։ Այո, սիրելի բարեկամներ, մենք դիտեցինք իսկապես պատմական կադրեր։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել քեզ։ Այսքան տարիներ ես համեստություն եմ արել, Դավիթս էլ չկա, ինքն էր նախաձեռնողը, այլապես շուտ կգնար։ Այս կադրերը առաջին անգամ են գնում իմ ձայնով ու բան, ես համոզված եմ այս կադրերը, եթե ամբողջ Հայաստանը նայի, նորից շատ մեծ հուզմունք ու հպարտություն կապրեն։ Ես ասում եմ, լեգենդար ձայնը, լեգենդար խաղի, լեգենդար ֆուտբոլի։ Դու պատկերացնում ես այդ խաղից հետո դե Գյորգի Սարգսյանին մեր հայրենակցին կանչել էի 15 րոպե 1 իրեն ձայն էի տալիս, որովհետև Օզերովը կենտրոնական հեռուստատեսության համար հաղորդում։ Հա, ուրեմն խաղից հետո Գյորգին ասի գնանք հանդերձարան, Նիկիտային շնորհավորենք եւ տղաներին շնորհավորենք։ Մտանք հանդերձարան, տղաները չէին հասցրել դեռ ցնցուղ ընդունեին ու բան։ Անդրեասյանը մոտեցավ, Նիկիտայի կողքը կանգնած էի, շնորհավորել էի։ Անդրեասյանը մոտեցավ, ասեց Նիկիտա Պավլովիչ, կուզենայի Երևանում լինեի։ Ես էլ Արկադիկին ասեցի, իսկ ով չէր ուզենայի Երևանում լինել։ Հետո ես լսել էի, որ քանի որ հիշում ես, Վրեմիայի պատճառով հեռուստատեսային ցուցադրությունը ընդհատեցին, որովհետև համընկել էր Վրեմիային եւ ժամը չէին փոխում, դրա համար փաստորեն 30 րոպե հետո գնաց եթեր խաղի լրացուցիչ ժամանակը, բայց ինձ ասեցին ռադիոռեպորտաժը դու շարունակի, ես ավելի շուտ ասեցի, որ շարունակենք, որովհետև հիմա մենակ ռադիո են բոլորը լսում եւ իմ ձայնից լսեցին այս ռեպորտաժը եւ բոլորը դուրս եկան փողոց, բոլորը դեպի հրապարակ, բոլորը ամբողջ Երևանը արդեն մարդկային ծովեր ու այդպես էլ չսպասեցին, որ լրացուցիչ ժամանակը նայեին, թե այդ ոնց է եղել, Իշտոյանը ոնց է խփել, ինչ արել, դա հետագայում, արդեն ռադիոից, ուզում եմ ասել ռադիոից, որ իմացան բոլորը դուրս եկան փողոց, հետո մենք որ եկանք Մոսկվայից, իմացա ինչ է կատարվում, առանց էլ զանգել էինք, բանեինք անընդհատ մեր ուշադրությանը, եւ մի բան էլ կուզենայի ասել, Արարատը որ չեմպիոն դարձավ, ավելի ճիշտ գավաթակիր դարձավ, գավաթային հաղթանակ առանձնահատուկ էր, բոլոր դեպքերում Արարատը առավելության էր հասել Կիևի Դինամոյի նկատմամբ, որը խորհրդային միության հավաքականի կորիզն էր, ասինքն մենք հաղթել էինք խոշոր կայսրության
հավաքականին էինք փաստորեն իրականում ենք հաղթել։ Դրա համար այդ արժեք շատ մեծ է, չնայած Արարատը հետո չեմպիոն դարձավ, այդ ոգևորությունը չկար, ասենք 75 թվին էլ գավաթակիր դարձավ, բայց 73-ը լրիվ ուրիշ էր։ Հետո մենք որ եկանք ճանապարհները, սեղանները էին բացել ու մենք արդեն ազգային հերոսներ էինք, ես էլ Արարատի հետ միասին։ Հիմա շաքարվել է, ես որ լսեցի ու տեսա, շատ շնորհակալ եմ։ Այս կադրերը մենք պետք է տարածենք, ես ասեմ։ Իհարկե, դե արդեն տարածվեց YouTube-ում է այս կադրերը, այնպես որ աշխարհը գիտի տեղը, օրը, ժամը երբ պետք է։ Դե մենք շուտ պետք է անենք, հիմա ֆիլմեր են դրել, նկարահանել են։ Այո, հիմա ձայնը չկա, այս ձայնը կզարդարել։ Եվ այդ չկար, ես զարմացա, որ այդ ֆիլմում այս ժանի չկա։ Դե մենք պայմանավորվել ենք, այս ձայնը պետք է, չնայած ֆիլմը հիմնականում ռուսերեն է, պատրաստում են դուբլաժ անեն եւ վերջում էսի դնեն, սա որ դնեն ֆինալը մեծ էֆեկտ կտա էլի մեր մանավանդ մեր ժողովրդի մեծ ես պիտի ասեմ որ այս իրոք գավաթային հանդիպումը դա պայթեցրեց ամբողջ այո պայթեցրեց մարզաշխարհը ոչ մեկը չէր սպասում դե ով էր սպասում մանավանդ Կիևի Դինամոն ճիշտ ասած այդ 11 մետրանոցն բաներ կասկածելի էր որովհետև Մեսրոպյանն ես որ հարցնում եմ ասում են ինձ ոնց որ ես տշնամի էի դարել ինքն էր պատճառ դարել գոլի բայց ասում ես քիչ եմ էլ հրել ճիշտ է ես նայել եմ դանդաղ այս կադրերը եթե ժամանակ վար սիստեմը լիներ բոլոր դեպքերում Կիևի Դինամոյի նկատմամբ համակրանք կար Հայաստանը ով էր այդ խոշոր կայսրության համար իրենք ուզում էին անպայման որ Կիևի Դինամոն հաղթի ես գիտեի արձագանքը մինչև այսօր կա 73-ի այդ գավաթի խա ես հիշում եմ երբ 2 տարի անց մի առիթով գնացել էի Բեյրութ Պարյանցամբլի հետ եւ այնտեղ արդեն որպես ինձ մեկնաբանի անընդհատ մոտենում են Արարատ 73-ը երբ է գալու ասում եմ գալու այ մարդ ամենտեղ նրանք ապրում էին դրանով սփյուռքը ես գնացել եմ չէ սփյուռքը ոչ միայն հպարտանում է ես մի բան պատմեմ ես պատմել եմ չնայած այնքան ինձ հրավիրում են շատերը երևի լսել են Բեյրութում ժիրայր կար մաներ դպրոցում էր աշխատում ուսմասվար էր խելագար երկրպագու էր ու մենք Արոն Բոյաջյանի միջոցով իր ընկերներից էր շատ մտերիմ հարաբերությունների մեջ էինք հրավիրել էր իր տուն եւ ասեց Սուրեն արի ես ցույց տամ որտեղից էի քո ռեպորտաժները լսում ընդ որում հայկական ռադիոն շատ հանգիստ Բեյրութում լսում էին դրա համար ես համոզեցի նաև սպորտային հաղորդումներ էի տանում ես այո ես հիշում եմ սպորտի համար հաղորդումները դուս քրեցի եւ պատկերացնում ես ասում էր բանա ամենալավը բռնում էր կներեք զուգարանում էր բռնում եւ ասում ամբողջ հաղորդման ժամանակ ես նստում էի զուգարանում որ ռեպորտաժը լսեմ պատկերացնում եք այսպեսի իրավիճակ է ինչ բանի խեղճ այդպես նպատակահարմար գտել գիտես 73-ի այս հաղթանակ այս Արարատի երկու գագաթները գավաթի խորհրդային միության չեմպիոն դառնալը դա պարզապես հրաշք էր որը հայկական ես ասեմ Համլետ դե դու անմիջապես եղել ես դու նկարել ես ես հաղորդել եմ եւ այլ ես ինքս լավ գիտեմ բանա ես էլ եմ միջի հիմա զարմանում եմ ուղղակի երջանկություններ ինչ էր պատահականություն էր շատ լավ տղաներ էին հավաքվել շատ լավ թիմ էինք ունեցել ես քանի անգամ էլի պատմել եմ մերոնք Երևանում 73 թվին Թիֆլիսի Դինամոյին որ դա առանձնահատուկ խաղ էր 3-0 ջախջախել էին ու մի դարպասի խաղեր երկու մեկնաբան էին եկել Ջամլետ Խոխաշվիլի Նուգզար Ջուղելը երևի կճանաչես երիտասարդ խաղից հետո եկան մոտեցան ասին չկարծեք էսի վրացական կենացա դե իրենք գինե իրենց կենաց խմող են ասող են ասեցին գիտեք վրացական ֆուտբոլը միշտ գերազանցել է հայկական ֆուտբոլին ասի ընդունում եմ իրենք ավելի շատ մրցանակակիր էին դարձել բան բայց չեմպիոն չէին դարձել հարցը դա չէր ասեցին Արարատը իր խաղամակարդակով միջազգային մակարդակի թիմ է մենք այսպիսի թիմ չենք ունեցել չնայած հետո իրենք դարձան նաև գավաթակիրների գավաթակիր իրենք էլ շատ լավ թիմ ունեցան բայց Արարատը նույնը Լոզերովն էր ասում էր
խորհրդային միությունը բազմաթիվ չեմպիոններ է ունեցել, բայց Արարատ ստայիտ ասաբնյակ բացառիկ էր Մոզերովի հարցազրույցներից մեկի ժամանակ ասեցի Նիկոլայ Նիկոլայիչ, դուք երբ Արարատը խաղում էր Կիևի Դինամոյի հետ, ասացիք, որ նաշի ատակույդ Կիևի Դինամոյի, ասի մենք что, не ваши, ասեց Համլետ, գիտես կներես ասեց, ինձ համար Արարատը դա մի ուրիշ է, դա բրազիլական, եվրոպական ամենաբարձրագույն ռուսներն են անունը դրել, բան է սովետսկի բրազիլց։ Դա, դե ուզում եմ ասեմ նույնիսկ Օզերովի նման փորձառու մեկնաբան Արարատը իր համար ուրիշ է։ Դե մարդը գիտես ինչ կապ չունի ազգային պատկանելությունը, որը որ լավ, որը որ գերազանցում է, ազնի մարդը, դա օբյեկտիվ մարդը, դա բան անում։ Ես լավ գիտեմ։ Նույն կոտեն է։ Ես դրանց հետ մտերիմ ընկերություն էի անում։ Այդ մեկնաբանները որ գալիս էին, ես էլ մեծ հեղինակություն ունեի, ես պարտադիր տանում էի բան Սևան էի տանում, Հանքավան էի տանում, տարբեր տեղեր էի տանում, Ծաղկաձոր էի տանում, սեղանը բաց էր։ Ես պատկերացրու հրազդան ընկերներից մեկը հրավիրեց, ասեց ինչ կլինի, բանը Գյորգի Սարգսյանցն էլ եկել էր այստեղ, ինչ կլինի, եկեք էլի։ Ուրեմն մենք գնացինք 4 հոգով, Արշակ Աղաբեկիչն էլ, ինֆորմացիայի գլխավոր խմբագիրներ, Անանյանը, ես էի, վարորդներ Գյորգի Սարգսյանց էր, 4 հոգով գնացել ենք, ուրեմն 2 ոչխար եմ մորթել։ Ասում եմ, այդ տնաշեններ, 4 հոգու համար 2 ոչխար էսի, մենք ոնց ենք ուտելու։ Սուրեն ջան, դրանք լավ օրեր էին։ Որ այդ հուշերը հանձնեք թղթին, ես մտածում եմ երբեմն, որ ինձ հետ տանելու եմ, էլի, Դավիթս էլ որ չկար ինքը ինձ շատ էր օգնում, էլի, այդ գիրքն էլ որ հրատարակեցի, այդ իր նախաձեռնություններ ամիջական ուղղակի այնքան հուշեր ունեմ, ու նաև եղել են դեպքեր, որ մարդիկ ինչքան որ հայրենասեր են եղել, օգնել են Արարատին, հետագայում այդ փառքից ուզում էին իրենք էլ բաժին ունենալ ու մեր ազգային այդ սովորություն ունենք, էլի ու Արարատը արագորեն կործանվեց։ Ու ես ցավոք սրտի չեմ կարող, որ այդ մարդիկ էլ արդեն չկան, ճշմարտությունը ասել, թե այդ ոսկե թիմը ոնց եղավ, որ շատ երկար կյանք չունեցավ։ Ճիշտ է։ Լավ, Սուրեն, տես, ոսկե թիմ շատ ուշացումով նկարահանվեց մի ֆիլմ Արարատ 73-ի մասին։ Խոսքս ոսկե դուբլ գեղարվեստական ֆիլմի մասին է։ Այն արդեն գնացել է թե ռուսական էկրանին, թե հայկական էկրաններին եւ պիտի ասեմ, որ շատ լայն արձագանք է գտել։ Բայց մենք հիմա դիտում ենք եւս մի տեսանյութ, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Համլետ, կներես, է ժամանակ էլ այս տեսանյութերի հարցում դու շատ ակտիվ ես եղել։ Դե, այդ իմ ոսկե ֆոնդն է, իմ հարստությունն է, խնդրեմ։ Ճիշտ եմ ասում։ Մեր նկարահանող խումբը գտնվում է Մոսֆիլմ կինոստուդիայի գլխավոր ամենամեծ դահլիճում, որտեղ քիչ հետո տեղի ունենալու ոսկե դուբլ ֆիլմի պրեմիերան։ Ես պիտի ասեմ, որ ֆիլմը ռուսական էկրան է բարձրանալու հունվարի 29-ին, բայց այսօր արդեն մեծ ոգևորությամբ այստեղ են հավաքվել բոլոր այն մարդիկ, ովքեր մասնակցում են ֆիլմի ստեղծման աշխատանքներին եւ շարունակում են մեզ հաճելի անակնկալներ մատուցել։ Այստեղ են ֆիլմի ստեղծագործական խմբի անդամները, այստեղ են նաև Արարատ 73-ի ֆուտբոլիստներից մի քանիսը։ Իհարկե, ցավոք նրանց թիվը այնքան էլ մեծ չէ, բայց այդ լեգենդար թիմը բոլորիս հիշողության մեջ մնալու է որպես այն կոլեկտիվը, որի մասին, որի ստեղծած լեգենդը դեռ շատ երկար են հիշելու։ Սիրելի բարեկամներ, Մոսֆիլմ կինոստուդիայից շքեղ դահլիճում քիչ հետո տեղի ունենալու ոսկե դուբլ ֆիլմի պրեմիերան։ Եվ այժմ ես հաճույքով ուզում եմ ձեզ ներկայացնել այդ ֆիլմի գլխավոր պրոդյուսեր Վալերի Սարյանին։ Հարգանքներս, շատ հաճելի։ Ես ուրախ եմ, որ վերջապես այստեղ այսպիսի բարձր մակարդակով նկարահանվեց ֆիլմ Արարատ 73-ի մասին։ Դժվար էր գնում աշխատանքը։ Այո, հաշվի առնելով ֆիլմի մասշտաբները, հաշվի առնելով այն, որ 70-ական թվերի պատմությունը մինչ այսօր շատ լավ հիշում են մարդիկ, ես շատ ժամանակ
կիսալուրջ, կիսակատակ ասում են, որ 18, 17, 16-րդ դարերի մասին մի փոքր ավելի հեշտ է նկարել, որովհետև մարդիկ արդեն չեն հիշում ինչ է եղել 16-րդ դարում։ Ես նկատի ունեմ կերպարների մասին է խոսքը, մանրունքների մասին է խոսքը։ Մեր դեպքում, երբ որ մենք խոսում ենք 73 թվականի մասին, այո, մեր ծնողները ողջ են, մեր ծնողները հիշում են եւ շատ մարդիկ գիտեն ամեն մի մանրունք։ Իսկապես Մոսֆիլմ կինոստուդիայի մեծ դահլիճը նորից բազմամարդ էր։ Նոր ֆիլմի պրեմիերայի կապակցությամբ այստեղ հավաքվել էին 1000-ից ավելի կինոսիրողներ։ Եվ պետք է ասել, որ ֆիլմի պրեմիերան իսկապես մեծ հետաքրքրություն էր առաջացրել հանդիսատեսների շրջանում։ Ֆիլմի ցուցադրումից առաջ բոլորը անհամբեր հետաքրքրությամբ էին սպասում Արարատ 73-ի եւ Ոսկե դուբլ ֆիլմի ստեղծագործական խմբի անդամներին։ Մինչ ֆիլմի պրեմիերան զրուցեցինք նաեւ Նոյև Կավչակ թերթի գլխավոր խմբագիր Գրիգորի Անիսոնյանի հետ, ով եւս առանձին հետաքրքրությամբ էր սպասում նոր ֆիլմի պրեմիերային։ Պարոն Անիսոնյան, այսօր տոն է մեզ համար ինքնատիպ։ Ոսկե դուբլ կամ Արարատ 73, սա մի ինքնատիպ հուշարձան է Նիկիտա Սիմոնյանին եւ հայկական ֆուտբոլին ընդհանրապես։ Ինչ ապրումներով եք եկել։ Գիտեք, մենք բոլորս, ով ներկա էր այն տարիներին, այդ խաղերը տեսել է Արարատ 73-ի, մենք շատ էինք սպասում նման ֆիլմ եւ այսօր կարելի ասել մեծ տոն է մեզ համար։ Ոսկե դուբլ ֆիլմը այսօր շատ կարեւոր է, որ մենք չմոռանանք մեր տղաներին, որոնք 73 թվականին կարելի ասել հերոս դառան։ Եվ իհարկե գագաթը Նիկիտա Պավլիչ Սիմոնյանն էր, որը կարողացավ տղաներին հավաքել, սարքել, ստեղծել եւ սարքել այն թիմը, որը արժանի դառավ եւ ոսկե մեդալներին եւ գավաթին։ Никита Павлович, сколько лет вы отдали Спартаку? А теперь вы без работы. А когда Арарат станет чемпионом, мы с вами всех заткнем. Докажи всем, что ты победитель. Отдай пас ему! Наступает черта, когда надо принять нового тренера, принять его тактику. И вот тогда мы победим. Դահլիճը բուրըն ծափահարություններով դիմավորեց ֆիլմի ստեղծագործական խմբի անդամներին եւ Արարատ 73-ի լեգենդար ֆուտբոլիստներին։ Ես ձեզ ուզում եմ ներկայացնել եւս մի հանձնավորության, ով մեծավանդ ունի այս ֆիլմի ստեղծման գործում։ Դե երևի մեր ունկնդիրները ճանաչեցին Արթուր Սողոմոնյանին, այ բարերար, գործարար, մարդ, որ իսկապես իր ժողովրդի ուրախությամբ, իր ժողովրդի հոգսերով, ցավերով այապում։ Արթուր, ես ուզում եմ ձեզ շնորհավորել։ Սա հրաշալի ֆիլմ է։ Հավատացիք, որպես մարդ, որ 50 տարի հեռուստատեսությունում է, վաղուց այսպիսի ապրումներ չեմ ունեցել։ Ես հարցունքներ հայտնեի անկախ ինձանից իմ աչքերից։ Ես որտեվ հիշեցի իմ առաջի քայլերը, ես 73 թվականին սկսեցի իմ առաջի ռեպորտաժները եւ այս ֆիլմը ինձ տարան այդ տարիները։ Բացի արդյունքներից մենք մեծ հպարտանալու տեղ ունենք, որ նա մեր տղաներին ոնց որ հասկանում ես ինչ ուժեղ հաղթանակներ ունեցել Հայաստանը։ Ափսոս որ Նիկիտա Սիմոնյանը չտեսավ այս ուրախությունը։ Շատ մենք ինքը սպասում էր այդ կինոն։ Այո։ Սիրելի բարեկամներ, ես ձեզ պիտի ասեմ, որ Արթուր Սողոմոնյանը մտերիմ բարեկամներ է եղել ինչպես Նիկիտա Սիմոնյանի, այնպես էլ Արմեն Ջիգարխանյանի եւ այս մարդկանց ամեն ինչով աշխատել է օգտակար լինել։ Այս ֆիլմը իսկապես դուք Նիկիտայի հիշատակին մի հրաշալի արձան ստեղծեցիք։ Ես ձեզ ասեմ, մենք արժանի մարդեր։ Մաղթենք ստեղծագործական խմբին նորանոր հաջողություններ եւ կարծում եմ, որ այս ֆիլմով մենք իսկապես յուրովի ենք ներկայանալու աշխարհին։ Սիրելի բարեկամներ, դե տեսնում եք արձագանքները Արարատ 73-ի իսկապես շատ հեռուն են գնում։
53 տարի հետո նոր նկարահանվեց այս ֆիլմը այդ բաղձալի ախտանակից հետո Սուրեն, բայց արի ընդունենք, որ այնուամենայնիվ թեկուժուց ուշ, բայց արվեց այդ քայլը։ Եվ ես կարծում եմ, որ չեմ խոսում ֆիլմի ասենք գեղարվեստական արժեքի կամ մյուս մանրուքների մասին, բայց որ ստեղծվեց ֆիլմը, դա արդեն երևույթ էր։ Համամիտ ես։ Իհարկե համամիտ եմ, ինքդ գիտես, որ դու էլ ես այնտեղ, ես էլ եմ այնտեղ ու հետաքրքիր է նաև, որ Ռուսաստանի կենտրոնական լրատվամիջոցները նույնպես շահագրգռված էին այդ օրվա գլխավոր իրադարձություններ ու եկել էին այսպես անընդհատ հարցազրույցներ, ես էլ ծանրաբեռված էի անընդհատ բազմաթիվ հարցազրույցներ, արդեն իմացել էին ով եմ ես, կենսագրությունս ուսումնասիրել էին, որ ես Արարատի հետ ներկա եմ եղել, որ Սիմոնյանի հետ արտասահմանյան արտագնախաղերին միշտ շրջագայություններին եւ այլ եւ իրենց համար շատ կարեւոր էր իհարկե իմ կարծիքը հատկապես ֆիլմը ստեղծողների հետ աշխատողների ու մոտեցան ինձ հարցրեցին իմ կարծիքը գիտեք ինչ գերվեստական ֆիլմ ստեղծելը վավերագրական ֆիլմ չի որ դու կարողանաս փաստերը, ասենք այնպես անես, որ համապատասխանի։ Ես ճիշտ ասած եւ ոչ էլ կինոգետ եմ, բայց իմ մտածելով այսպես մտածում եմ, որ առանց այն էլ ես գիտեի Արարատ 73-ի ամեն մի գաղտնիքը գիտեի անընդհատ խոհանոցում եմ եղել, ավելի շատ, քան նույնիսկ ֆուտբոլիստները, որովհետեւ եւ նաեւ Սիմոնյանի հետ էի ես շատ մտերիմ։ Այնպես որ ֆիլմը նայեցի բնականաբար շատ փաստեր կային, որոնք չէին համապատասխանում, բայց ես էլ քեզպես գնահատական տվեցի, որ սա մեծ իրադարձություն է մեզ համար, մեր հանրապետության համար, մեր ժողովրդի համար, որ այդպիսի ֆիլմ է ստեղծվել։ Հիմա կարող են ասել, այստեղ տարածել էին, որ ռուսներն են, ռուսական փողովա եղել, բայց Ռուսաստանի մեր հայրենակիցներն են եղել հովանավորները, մեր պատվիրակությանը Արարատ 73-ին, հենց Արթուր Սողոմոնյանն է հրավիրել եւ բոլոր ծախսերը ինքն է արել, այնպես ստացվեց մենք բախտ ունեցանք, որ այս նույն պատվիրակությամբ, ովքեր որ Երևանում էին Արարատ 73-ի տղաները, ովքեր դեռ կան, մենք 99-ամյակին երևի տեղյակ ես, մենք գնացել ենք, հետո նաև այս միջոցառումը եղավ ու մեծ ոգևորություն էր, ես պետք է ասեմ, ու ֆիլմն էլ բոլոր դեպքերում ես կարծում եմ ստացվել է, որովհետև կարևորը ինչ է, կարևորը նաև որ այդ խոշոր երկրում միջև Սիբիր այդ բոլոր կինոթատրոններում պարտադիր ցուցադրել են, այսինքն նորից իմացել են Արարատի հաղթանակի մասին, մի փոքրիկ երկիր հանրապետություն, որ այդպիսի թիմ է ունեցել չեմպիոն ու գավաթակիր։ Դա երազ է ու ցավոք ես թվում է երազել երկար ժամանակ կմնա։ Սիմոնյանը չտեսավ ֆիլմը։ Հիշում ես, 90-ամյակին այնտեղ էր, մոտեցանք շնորհավորեցի, ասեց գալու են ֆիլմի պրեմիերան։ Այս ես կուզենայի առիթից օգտվելով նաև քո հարթման ժամանակ ես ինձ հրավիրեցիք, ես ներողություն եմ խնդրում, բայց այնքան այս կողմ էին հրավիրում, ինձ համար դժվար է։ Ուղղակի ուզում եմ ասել, ես տպավորված էի, թե Մոսկվայում ինչպես էին կազմակերպել, ու դա հիմնականում մեր հայրենակիցները, բայց բոլոր դեպքերում պետք է շնորհակալություն հայտնենք նաև Ռուսաստանի ֆուտբոլային միությանը, որը կազմակերպեց նաև Սպարտակի եւ խորհրդային միության վետերան ֆուտբոլիստների հանդիպումը եւ ինձ հրավիրեցին, որ ես մեկնաբան եմ վրացի մեկնաբանի հետ, որը Մոսկվայում ապրում, շատ հայտնի մեկնաբան է, միասին մեկնաբանեցինք ու կարևոր իրադարձություններ տեղի ունեցան։ Չգիտեմ, խաղին դուք կայիք, թե չէ։ Չէ, ես այդ օրը պարկած էի դիալիզի։ Շատ կարևոր իրադարձություն էր, որովհետեւ խորհրդային ֆուտբոլի աստղերն էին, որոնց ես ճանաչում եմ, որոնց մասնակցությամբ ռեպորտաժներ եմ վարել, ինձ համար դա ես էլ վերադարձա իմ այն երիտասարդ տարիները, ուզում եմ ասել, այդ միջոցառումը Սիմոնյանի մեծարումը եւ այլն ամեն ինչ ֆիլմի շնորհանդեսը ամեն ինչը ամենաբարձր մակարդակով էր կազմակերպված, շատ բարձր մակարդակով։ Ես ասում եմ, ցավում եմ, որ Նիկիտա Պավլիչը չտեսա ֆիլմը։ Իդեպ այս ֆիլմի ցուցադրումից ընդամենը 1.5 ամիս առաջ
Նիկիտային շնորհվեց Ռուսաստանի հերոսի կոչում, նա նույնիսկ դա չվայելեց, որտեղ դրանից անմիջապես հետո մենք գնացինք 90-ամյակին 99-ամյակին եւ իմիջիայլոց այնպես ստացվեց, որ Արթուր Սողոմոնյանը ասեց դե այստեղ խոսքի վարպետը Սուրեն Բաղդասարյանն է, մենք ավելի լավ է, ինքը ավելի լավ գիտի, բոլորին ճանաչում ու ես էի սեղանը ղեկավարում, առիթից օգտվելով ես Նիկիտա Պավլովիչին մի քանի հետաքրքիր հարց տվեցի, ասի Նիկիտա Պավլովիչ, բայց հետաքրքիր է 99 տարեկան էր, մտածելակերպը ամեն ինչը տեղում էր, ուղղակի ես իրեն ասեցի դուք բազմաթիվ ռեկորդներ եք սահմանել, ընդ որում Պրատասովը ձեր ռեկորդը արդյունավետության մեկ մրցաշրջանում 34 գոլ որ խփել եք, կեղծել էր եւ այլը, անմիջապես արձագանքեց ու պատմեց դրա հետ կապված շատ հետաքրքիր իրադարձություն է, բայց ասե այս ռեկորդը, որ ֆուտբոլիստը էնել 99 տարեկանում դառնում է Ռուսաստանի աշխատանքի հերոս, այս որը մեկը չի գերազանց։ Այո, իրոք։ Երբ կուզենայի առիթից օգտվելով մեծ շնորհակալություն հայտնել Արթուր Սողոմոնյանին, որ ամեն ինչով մեզ օգնել է եւ 99-ամյակին գնացինք եւ ֆիլմի այս շնորհանդեսին գնացինք, հիմա էլ պատրաստվում է, որ բոլոր դեպքերում Նիկիտա Պավլովիչի 100-ամյակը որ բարձր շուկով կազմակերպվի։ Ու նաև էլի ինքը աջակցել է այստեղ դե Վալերիայի հետ միասին այստեղ միջալոցը այստեղ էլ շատ լավ անցավ ֆիլմի ցուցադրությունը պրեմիերան շատ լավ անցավ եւ ուզում եմ ասել որ շատ լավ մեծ գործ են արել անկախ ամեն ինչից անկախ որ որոշ փաստեր չէին համընկնում օրինակ ես մի փաստ կարող եմ ասել որ ասենք Սիմոնյանը որ գնացել է ես լավ գիտեմ որ դեռևս Գլեբովի Պանամարիովի ժամանակ մարզիչները Արարատի որ գալիս էին Արմենիա հյուրանոցի 502 համարը այդ լյուքս համարը բրոնե էր արված Արարատի գլխավոր մարզչի համար առավել ևս Մոսկվայից հրավիրում էին գիգանտ մասնագետների աշխարհի լավագույն մասնագետներն էին դրանք բայց այդտեղ ֆիլմի ցույց են տալիս որ ասենք Քյոսեյանի բանով բայց իրենք է տարել են որ հայկական միջավայր ստեղծեն ասենք հարևանություն հայկական այդ բանը ես հասկացել եմ դա բայց ես գնահատական որտվեցի ասեցի շատ մեծ գործ է արել շնորհակալություն կարևորը որ Արարատը անմահացավ կարևորը որ հայ ժողովուրդը նույնպես անմահացավ որ մենք կարող ենք հաղթել ենել այդպիսի երկրի պարագայում որ մենք միակն ենք որ փոքր հանրապետությունը դարձավ չեմպիոն ու գավաթակիր Սուրեն դու մեր զրույցի ժամանակ մի քանի անգամ տվեցիր Արթուր Սողոմոնյանի անունը բայց ինչ ճշնամական վերաբերմունք կա Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից այդ անձի որը փաստորեն շատ բան է արել հայկական ֆուտբոլի համար։ Համլետ ջան, բան լարին էլի դու անդրադարձար, մենակ այդ չէր, Արարատ 73-ն էլ իմ աչքի առջև մարդիկ կային, որ նպաստեցին, որ շուտ քանդեն։ Ես զարմանում եմ, էլի կան մեր մեջ ինչքան հայրենասեր, ինչքան մենք պետք է սովորենք, որ այն կարևոր պահերին մենք միասնական լինենք։ Այո։ Ուզում եմ պատերազմ լինի, ունենանք նորմալ ֆուտբոլի ֆեդերացիա։ Ես գիտեք ինչ, ֆեդերացիայի այս նոր, որոնք որ ղեկավարում են, արդեն 7-8 տարի անցել է։ Այո։ Պատկերացնում եք, 19 թվականին ես մենակ մեջտեղի էի եկել, այդ երկուսին էլ ես լավ գիտեի։ Լրագրողներ են եղել, որոնք չեն կայացել։ Չկայացած մարդիկ են։ Ու ես գիտեմ իրենք ոնց են եկել, ու ես նաև եթերում եմ տվել, բաց ասել եմ, նրանք են մարդիկ չեն, որ կարողանան ֆուտբոլի ֆեդերացիա ղեկավարեն, որովհետև ֆուտբոլի ֆեդերացիան եւ հսկայական գումարներ են շրջանառվում եւ շատ կարեւոր պատասխանատու պաշտոն է, որովհետև միլիոնավոր մարդկանց այս բանի հետ է կապված, որ բոլորն էլ ֆուտբոլասեր են, այնպես որ ես զարմանում եմ, մանավանդ Նիկողոսյանը վիրավորական շատ ելույթներ է ունեցել Արթուր Սողոմոնյանի նկատմամբ, որովհետև ես Արթուր Սողոմոնյանին այդքան շատ մտերիմ հարաբերությունների մեջ չէի։ Վերջին 1-2 տարվա ընթացքում ընդ որում Արթուր Սողոմոնյանը քվեարկել էր այդ ընկերների օգտին, որ ասենք ֆեդերացիայի նախագահ դառնան։ Դե տեսա որ
ուրիշ տարբերակ չկար, իրենց տեխնացուին հանեցին, արհեստական բաներ արեցին, ուզում եմ ասել նույնիսկ բան, բայց հետո սկսեցին պատերազմ մարդու դեմ, որը նվազագույնը 20 միլիոն դոլարի ծախս է արել, ասենք Փյունիկին ոտքի է կանգնեցրել, Փյունիկը լավ ելույթներ է ունեցել միջազգային ասպարեզում, եվրոպական մրցաշարերում, ու այդպիսի մարդու, ես գիտեմ ինչ բարեգործություններ է արել, հետո եմ ուսումնասիրել, մեր մարշալների մասին վավերագրական ֆիլմեր, մեր մշակույթի ներկայացուցիչներին բոլորին, նույնը Սիմոնյանին այս վերջին տարիներին ինքն էր, որ ամեն ինչով իր թիկունքին կանգնած էր։ Մեծ հայրենասեր է, ու այդպիսի մարդուն ասում էր մի կոպեկի օգուտ չի տվել։ Եվ ով է ասողը։ Ով է ասողը։ Ես բաց ասեմ Նիկողոսյանը ով պետք է լինի։ Հիմա իր հարազատներին տարել ֆեդերացիայում տեղավորել է ու ես ապշում եմ էլի, այսքան ասում ենք, կռվում ենք, ես որևէ խնդիր չունեմ։ Ոչ Նիկողոսյանի եւ Մելիքբեկյանի, ես իմ գործը անում եմ, ժողովրդին ճանաչում է, ինձ հարգում է, ես իրավունք ունեմ որպես հեղինակավոր անձնավորություն, ասեմ ճշմարտությունը, հենց իրենք են առաջին հերթին մեղավոր, որ մեր ֆուտբոլը այս խղճուկ վիճակում է։ Ինչ է նշանակում ներդրում կատարող մարդկանց քշեք գնան։ Քանի ներդրում կատարող մարդկաց են այստեղից քշել։ Հիշում ես դու։ Շատ լավ, դե։ Բազմաթիվ։ Որտեվ ներդրում անողներից չգիտես ինչի վախենում էին։ Իսկ ես որ օրինակ Ամերիկա եմ գնացել, նաև պետության խնդիր կա այստեղ, ես ասեմ, լավ գիտեմ, պետությունը Ամերիկայում օրինակ ինչ են անում, եթե որևէ անհատ, ասենք, որևէ գործարար բանը ինքը նպաստում է առողջապահությանը, կրթությանը, սպորտին, ինչ որ տոկոս պետական տուրքերից ազատում են իրեն, որովհետև բարեգործական մեծ գործ են անում դրանք, իսկ այստեղ հետևից են ընկնում այդ մարդկանց ու թողնում թքում հեռանում են, ինչ է նշանակում։ Լավ, ես չեմ ուզում մեր այսօրվա լավ տրամադրությունը դու հարցը դու բարձրացրեցի։ Չէ, ես բարձրացրեցի, երկար չեմ ուզում ասել, խոսենք այդ մասին, բայց ես ուզում եմ, որ այդ մարդիկ, որոնք այսօր ֆեդերացիա են ղեկավարում, իմանան, որ մենք այդ թեման պահելու ենք միշտ մեր ուշադրության կենտրոնում։ Ինչքան շուտ ազատ են դրանց, իհարկե պատճառները շատ են մեր այսօրվա ֆուտբոլի անհաջողությունների պատճառները, ես բազմաթիվ պատճառներ կարող եմ բերել։ Այդ ոնց եղավ խորհրդային տարիներին մենք ասենք 9 վարպետ թիմ ունեինք։ Պատկերացնում ես, տարբեր լիգաներում Հայաստանից փոքրիկ Հայաստանը 9 թիմ ուներ։ Երեք ես լսում եմ գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանին անընդհատ ամբողջ հաղորդման ժամանակ ասում է ռեսուրս չունենք։ Ռեսուրսը ով է նպաստում, որ մենք ռեսուրս ունենանք։ Ենթակառուցվածքներ պետք է լինեն, ֆուտբոլի մասսայական զարգացման հարցում ֆեդերացիան է պատասխանատու, հավաքականների համար ֆեդերացիան է պատասխանատու, ենթակառուցվածքների համար որ մեկը ասեմ, որ հարցնեք անընդհատ կասեմ, առիթ է ուղղակի ես ասում եմ, այդ ընկերներին շուտ պետք է հանել ու մտածել, այսպես ծրագիր մշակել, ընդ որում խորհուրդ պետք է ստեղծել։ Առանձին անհատը չպետք է որոշի, խորհուրդ են ստեղծում, մեկին էլ նշանակում են, ասենք, ֆեդերացիայի նախագահ, բայց ֆեդերացիայի նախագահը կանոնադրությամբ պետք է ենթարկվի այդ խորհրդին։ Ու խորհրդի մեջ էլ լինեն ֆուտբոլի հետ կապ ունեցած հեղինակություն ունեցող մարդիկ, որպեսզի մենք կարողանանք ֆուտբոլը ոտքի կանգնեցնել, որովհետև ֆուտբոլը քաղաքականություն է, ինչ ուզում են ասել։ Ես արդեն մոտ 60 տարի է դեռ շարունակում եմ իմ ելույթները, ես Գինեսի ռեկորդ եմ սահմանել։ Ֆուտբոլը դա քաղաքականություն է, ու ինչ ուզում ասի, ամենամեծ քաղաքականությունն է։ Այո, Սուրեն, եւ քանի որ մեր ծրագիրը այսպես սահուն մոտենում է իր եզրագծին, այսպես ասենք, մեր ծրագիրը մի ավանդական հարց ունի, որին պատասխանում են մեր բոլոր հյուրերը։ Դու բացառություն չես։ Շեքսպիրի հանրահայտ լինել, թե չլինել։ Որն է Սուրեն Բաղդասարյանի պատասխանը այս հարցի։ Իհարկե լինել։ Չլինելը որն է, հիմա մեր ֆուտբոլը այնպիսի վիճակում է, որ չլինելու վիճակում է ցավոք սրտի։ Դա է, որովհետև այդ մարդիկ էլ բռնել են, որովհետև եկամուտի տեղ է դա ու պինդ բռնել են ու ամեն ինչ անում են։ Կանոնակարգերը ոտնատակ տվեցին, ես 19 թվին ասում եմ, այդ տարի էլ, այդ ժամանակ էլ ընտրությունների ժամանակ ռեկորդ սահմանեցի, օրը 5, 6, 7 հեռուստաընկերություն ինձ
կանչում էր ու ես գիտեի ներկայացնում եմ որ այդ մարդիկ նրանք չեն որ պետք է մեր ֆեդերացիան մեր ֆուտբոլը ղեկավարեն դարձան ու ատամները էլ հիմա էլ ուզում են նորից վերընտրվեն դե բարձ է ասում են ինչպեսին իշխանությունը դա այնպեսին էլ ֆուտբոլը դե լավ դե ես քաղաքականության մեջ չեմ ուզում մտնել բայց մտնում չէ գիտես ինչ ես եզակի սպորտային մեկնաբանն եմ որ գիտ ամենտեղ կողում է բայց բոլոր դեպքերում ասում եմ ֆուտբոլը տեղով քաղաքականություն է այո Եվ եթե ֆուտբոլը լավ լինի, երկրի ղեկավարներին էլ կպաշտեն, կասեն, այդ մարդիկ գործ են անում էլի, իրենց հեղինակությունները կբարձրացնեն։ Ես նորից ասեմ, Գյորգի Ասատրյանի խոսքերը ասում են Զարուբյանը կանչեց, ասում է որ գործարան գնում եմ, որ շինարարություն գնում եմ, ինձ ասում են когда Ararat будет играть в высшей лиге։ Գյորգի Ասատրյանն էր ասում։ Պատկերացնում ես կենտրոնի առաջի քարտուղարը Հիմա ես քեզ ուրիշ բան ասեմ ամբողջ խորհրդային միությունում բարձրագույն խմբի թիմերը որ հանդես էին գալիս այդ տարիներին ես դե բոլորի հետ շփվում էի կապ ունեի եւ մեկնաբանների հետ եւ նույնիսկ ղեկավարների հետ բոլոր թիմերի անմիջական ղեկավարը տվյալ հանրապետության առաջին քարտուղարն էր այո Կիևի Դինամոյի ղեկավարը Շերբիցկին էր։ Նա հանձնարարություն էր տալիս։ Ու իր շնորհիվ որ Կիևի Դինամոն սկսեց մի անգամից իրար հետևից չեմպիոն դառնալ, մինչ այդ Կիևի Դինամոն չեմպիոն չէր դառնում։ Ասում էր ուկրաինական 7 թիմ կա, ինչի՞ չէ բոլորը Կիևի Դինամոյին միավորներ տալիս, մյուսներին հաղթեք որ Կիևը գնա։ Լավ հիշում եմ այդ պատմությունը։ Լավ Սուրեն ուրախ էի որ եկար, բայց լավ կլինի Ես էլ եմ շնորհակալ որովհետև գիտես ինձ համար հետաքրքիր է որ ասենք քաջատեղյակ մարդու հետ եմ ես երկխոսության մեջ մտնում որովհետև այդ դեպքում եւ լավ հաղորդում է ստացվում եւ լավ հուշեր ենք մենք արտնանում ամեր մեջ անկեղծ զրույց այո անկեղծ զրույց Դե արի պայմանավորվենք տարին մի անգամ գոլի արի էլի հիմա ինչ է եղել մենք ճիշտ է տարիները անցնում են բայց մենք եթերում ենք դա նշանակում քանի կան ասենք մեր հուշերը թեկուզ այսպես հաղորդումներով պետք է թողնենք անպայման մեր սերնդին հաջորդ սերնդին պետք է թողնենք այդպես որտեղ մենք շատ հաջողություններ ենք ունեցել իսկ հատկապես սպորտը ես որ հիշում եմ դու օրինակ Յուրի Վարդանյանին գնում էիր Գյումրի Այնտեղից ընտանիքը մեկը մյուսը նկարում բերում էի ուշադիր ես հետևում էի ես էլ իմ կողմից էի մեր ակտիվությունը այդուհանդերձ որ չլներ սպորտի լուսաբանում է այդ մակարդակի չէր լինի բայց ես նաև շնորհակալ եմ որ մեր հանրապետության այն ժամանակվա ղեկավարները բոլորն էլ եղել են սպորտասեր այո բոլորը առաջի դեմքերը հատկապես ղեկավարել են համենայն դեպս իրենց ձեռքը եղել է այդ պուլսի վրա որ ասենք ֆուտբոլը անտերություն չլինի, պատահական մարդ չգա, ինչ ուզենա անի։ Խորհրդային տարիներին դժվար էր պատկերացնել, որ այսօրվա նման ֆեդերացիա կունենային, դա բացառված էր։ Դե հիմա ես չգիտեմ, ես թվում է հանրապետության ղեկավարները, այդքան ես միշտ ոնց որ կոչով դիմում եմ, պետք է վերջապես արձագանքեմ, որովհետև ֆուտբոլը այնպեսի բնագավառը միլիոնավոր մարդիկ երկրպագուներ են, ես թվում է, որ պետք է նաև վերևից անպայման իրենց ազդեցությունը լինի, որ մեր ֆուտբոլը նաև այդ ոտքի կանգնի ուղղակի։ Եղավ Սուրեն, շնորհակալ եմ, որ եկար։ Ես էլ շնորհակալ եմ։ Սերի բարեկամներ, մենք այսօր իսկապես հրաշալի հյուր ունեինք Սուրեն Բաղդասարյանը, մեր լեգենդար սպորտային մեկնաբանը, ում հետ կարծում եմ առաջիկայում նոր հանդիպումների առիթներ դեր կլինեն եւ ինչպես ինքը ասած փորձենք այն հաճելի հուշերը, որ կան կապված մեծ սպորտի, հայկական սպորտի հետ, մենք եթերից հաղորդենք նաեւ մատաղ սերնդին։ Լավ եղեք, այսօր այսքանը, ցտեսություն։